Հալեբ, բնավ լավ չենք, ամանորյան և Սուրբ ծննդյան օրերը անցան։ Բոլորը ջիկ ու չանք չխնայեցին, կոնե փոքրիկները ուրախացնելու։ Մեր բոլոր հաստատությունները, եկեղեցի, դպրոց, միություններ, ամեն երբ փորձեցին դոնական օրեր բարգևել փոքրիկներուն և հաջողեցան։ Մեր մանուկները ներկա եղան բազմաթիվ խրախճանքներու։ Մեծահասակներուն ալ ուրախանալու առիթը ընձայվեցան։ Բարահանդեսներ և ճաշկերույթներ, որոնք սակայն մատչելի չէին բոլորին, ուստի և անոնց բացարձակ մեծամասնությունը չսելու համար գիսաթադարք, ասեմ գիսալեցուն սրահներու մեջ տեղի ունեցան։ Եվ եթե քաղտած հալեբցիները իրենց երգիրներու մեջ հիշեցին Հալեբի ամանորյան անխառն ուրախությունը, ապա հոս մնացողները չուզեցին միտքեր նենիսկ անցնել այդ երանելի ժամանակները։ Չէ որ հիշողության այդ փորձն իսկ ավելի ցայդուն պիտի դարձներ ներկա ողբերգության հասնող գացությունը։ Իսկ ներկան քորշ է, շատ քորշ։ Որքան ալ հերադեսիլով դիտենք մեր համայնքաբետներում փայլուն, լուսավոր սրահներում մեջ դեղի ունեցող շնորհավորական ընդուներությունները, որքան ալ լավադեսոր են փորձենք նկարագրել Հալեբի, Աբակայի, Դուբայի քալիքը միևնույնն է, այսօր ամեն ինչ քորշ է և շատ քորշ։ Սուրիական լիրան, ամենօրյա անգումն ու գետրոնական տրամադան անգարողությունը այս անգումին գասեցման դիմաց հուսահատության գմատնե բնակչությունը։ Մարդիկ կվախնան քնու մնել է, ամեն ինչ, ամեն օր գսղի, ոչխարի և գովումիս ու դելը մեծամասնության համար երազանք սկսած է դառնալ, ցավոք նույն ճամպան սկսած է պնդրել նաև հավումիսը։ Բդուղ պանչարեղենի քիները ահրելի օրեն գսուղնան։ Բետական աժան հացին արդատրության չապը շատ հերու է բոլորին պավել է, պյութագազը սուրյո մեջ կմատագարարվի 24 կիլոգրամ բարունագությամբ մեդաղյա շիշերով, որոնք կձախվին պերնադար ինքնաշարժներու վրա։ Յուրաքանչյուր ընտանիքի իրավունք ունի 23 օր անգամ շիշ մտքնել, որ ամռան ամիսներուն համար ավելի քան բավարար է, ցմռան ամիսներուն համար շատ քիչ է այս քանակությունը, որովհետև մարդիկ պյութագազը գտարցնեն տակցնելու և չուր տակցնելու հիմնական միջոց, որովհետև բեդությունը ամբողջ տարվան համար ամեն մեկ ընտանիքի միայն 100 լիտր վարելանույթ կվաճարե։ Մույս կողմ է, բեդությունը այս մեկ շիշերը շիալ ժամանակամիջոցին չի գրնարաբահովել ամբողջ բնակչության համար և գուքոյանան հերթեր, որոնք երբեմն վիտխարի օրեն գերգարին, մարդիկ ժամեր առաջ, երբեմն գիշերվնե հերթի կգանքնին և ցավոք շատեր ծերնուրային գվերաթարնան, մարդիկ կչանան, այլև այլ միջոցներ ցերկ ցկել, ցանգալի հրաշք երկնակույն վարելանույթը 27,000 լիրա, 2 դոլար, այսինքն արժող շիշին կինը գգրկնաբատկվի, գգքարաբատկվի, հասնելով մինչև 10 դոլարի, երբ մեր միջին աշխատավարձը 50 դոլարեն ալնվազ է։ Մարդոց խոսակցության գլխավոր նյութը լիրայի անգումն է և ադոր հետևանքով ամեն ինչի ամենօրյա թանգացումը։ Բեդությունը չի տեսներ այս ամենը, գտեսնե, բայց գարձես թե չի գրնարբան մնել, որովհետև 8 տարվա պատերազմը սնանգության աստիճանին հաստուցած է զինք։ Բզդիկներուդ ուտելիք չես գրնար քնել, քնա այս այն բարեգործական կամ գրոնական հաստատության թիմը։ Ամսուն 7-ին կրբանդ բարաբե դու նմնացած քանի մգրամ ոսկին ալ ձախ է։
Եթե ասանք շարունակվի, անոթի պիտի մերնիս, մերիր, որու հոգը։ Մեր դնդեսական վիճակը իրավ ծանր է, շատ ծանր։ Ոչ պետության ավելցուցած աշխատավարձը գլուձ է անելը, ոչ ռեկորդական գազմագերբություններուն գարգդանները։ Երիտասարդները ոչ մեկ կարելություն ունին ամուսնանալու։ Նշանվածները դարիներով նշանված կմնան։ Ամուրիները համար օրեն կշարունակել ամուրի մնալ։ Եվ պետք է նշանվիս այլևս սկսես։ Նշանվածները չես տեսներ գլաբադասխանը։ Նշանվածները գտեսնես, խեղջերը անելանելի վիճակի մեջ կգտնվին։ Աբակայի պնագելիք դունեն առաջ բսակվելու ահրելի ծախսերն իսկ սարսապեցնեն զիրենք։ Եղբայր, բայման է քանի մը կահանա վարտաբետ եպիսկոպոսով բսակվի։ Կացեք արձանագրեցեք ձեր ամուսնությունը, վերջացավ քնած։ Հաբա մեր ասկային սովորությունները, արևելյան գենցավը։ Գարձեմ այս պայմաններուն ասիգա սովորութենե ավելի սնաբարձություն գարելի է որագել։ Ենտատրեք թե բսագաթրման և հարսանեգան ծախսերուն հարցը մաս մբարդկով, մաս մնալ նվերներու ագնգալիքով լուծված սեպվեցան և սագայն։ Երբ պիտի ամուսնանանք, հարցումին հավանական պատասխանը գլա, ինչպես ամուսնանանք, շվեդի ասկագանիս դունը պիտի ապրեինք, անալ եկավ, դունը ձախեց, չենք գիտեր ինչ ենք։ Ամուսնանալիք, չամուսնացով այս երիտասարդներուն համար ով ինչ կրնա անել։ Ուղապար ասորի եկեղեցվո համայնքաբեդարանը հայտարարեց, որ համայնքի զավակներուն բսագատրության արարողությունը ծիրի պիտի կատարվի։ Հարսանեկան խրախճանքի սրահը անվճար պիտի դրամատրվի։ Նորաբսակներուն 1 միլիոն սուրիական լիրա, այսինքն 1000 դոլար նվեր դալու գողքին համայնքաբեդարանը պիտի հոգա անոնց դան 1 դարվա վարձքը։ Նորածինին 1 դարվա ծախսերն ու նախագրտության դպրոցական ծախսերը։ Օրինագելի կայլմը չէ։ Մեր համայնքաբեդները գրնան այսօր այս օրինագին հետևիլ նույնպես կարելիություն ունին։ Մենք լավ չենք, բնավ լավ չենք։ Լավ չենք, սակայն հաջախ կգեղձենք, ավելի ճիշտ մեր պատասխանատուները հաջախ քորշությունը կծածկեն և մեր վիճակը իրենց մեջ վերևի պատասխանատուներուն կներգայացնեն առնվազն թրական միջերով։ Ինչու՞, դերևս պետական մարմիններու առջև լավ երևնալու համար։ Ներգայեն ավելի գխոսին աբակայի հալեբի մասին, այն հալեբի, որ պիտի դառնա աշխարի երկրորդ Դուբայը։ Չայլամութենեն քեշպանգա։ Անցյալ ամիս լավ չենք սողները ոմանց կողմե մեղադրվեցան դիդավորյալ հորեդեսության մեջ։ Հիմա, երբ ամեն օր ավելին, երբ նույն օրվան ընթացքին ամեն ինչ քանի մը անգամ սղաճ կարցանակրե, երբ չենք գիտեր դունը մնացած 30-40 լիտր վարելանույթը սպարում են ետք ինչպես պիտի դակցնենք մեր նորածին մանուգը, կամ թե պյուտագազի շիշը բարբվի ինչով պիտի փոխարինենք, հավա սիգարետը, բոլոր ձխողները բարդատրապար պետք է վերջ դան այդ մոլի և վնասագար սովորության, որովհետև եթե ցարտ իքին իրենց առողջությամ վնասելու չգրցան հրաժարիլ, ապա հիմա նյութականի պատճառով ստիպված են շատ քիչ ծխել, այնքան, որ գսղի այդ անիծյալ հաճույքը։ Տաքսի, եթե մեկ անգամ նստիս, ապա երկու անգամալ քայլելով պետք է դեղ երթաս։ Չհաշված վարորդներուն իրենց հարազատի բժշկական զանազան գործողություններու և նյութական անհետացկելի գարիքի գեղձ ու բադիր պատմությունները։ Հաբա ապահովական վիճակը։ Բարսիգ սպայն սպանությունը սարսափ տարածեց Սուրյո պետության կողմնակիցներուն մեջ։ Ընտիմադիրները ցնծացին,
որովհետև Սուլեյմանին անմիջական գլխավոր հրամանատարն էր Սուրիո մեջ բարսկական և հավանաբար նաև լիբանանյան Հզբալլայի զորքերում, որոնք ամենահավատարիմներն են պետության և ամենախիզախները անոր մարդիկներում։ Ռուսերն ու թուրքերը համաձայնած են Իդլիբի տնջուգի խաղի լուծման։ Սուրիո պետությունն ալ ընդունած է այդ համաձայնությունը, սակայն գսվիտ է տասնյակ հազարավոր լավ մարզված զինյալներ ունեցող Ջաբհատնասրայի ծայրահեղականը գմերժե ենթարկվել Թուրքիո այս որոշումին, պահումը անխուսափելի դարձնելով։ Եթե ասիգա իրականություն է, ապա քանիմը շաբաթ կամ քանիմը ամիս ապահովական վիճակը գրնա շատ վտանգվիլ և անցյալ գիրակի օրվա հրթիրներու դեղադարապը գրնա գրգնվիլ և Հալեբը գրգին սուքի մատնել, ամբողջ Հալեբը, անգախ թե որ թաղի վրա գարձակվին ավերիչ բայտուցիկները, թե հայտարարված բարձապես թիվի վերածված 380,000-ը, թե 550,000-ը, թե 850,000 զոհերուն վրա 4 երիտասարդներուն գումարվիլը պամը պիտի չփոխե։ Այո, Սուրիո զոհերուն թիվը յուրաքանչյուր գոմ կներկայացնե այնպես, ինչպես ինք կուզե։ Հապագրգնագի թիվով վիրավորները, հապա 7-8 միլիոն քաղտականները, հապա մենք հոս մնացածներս, մենք մեկ միջոց ունինք թիմանալու և քոյադևելու։ Պիտի մոռնանք, որ մարդ ենք, եզրագացնենք, մենք հայերս, եթե գուզենք, որ այս քաութը մնա, մեր ղեկավարները ստիպված են միջոց մգտնել քիչ մտետև ցնելու մեր ամեն իմաստով ծանր գացությունը։ Անցյալ շապատոր 3 համայնքապետները հանդիպում ունեցան, վստահաբար անդրադարձան մեր վիճակին։ Անոնք ինչ քայլեր գրնան առնել, չեմ գիտեր։ Մեկ բան գիտեմ, վճռական որոշումներ առնելու համար գարիկ ունինք Հայաստանի օգնության և հիմա ժամանակն է, որ Հայաստանեն բարձրաստիճան, շատ բարձրաստիճան պատասխանատումը կհալիպ, ոչ թե ծանոթացման միտումով, այլ կարևոր որոշումներ առնելու վճռականությամբ։ Ինչ կսենք։ Մանվել Քեշիշյան, Հալեբ, 15 հունվար 2020-ի թվաց հարցազրույցը, Սիվիլնետին։